Թրամփի անվան Խաղաղության ինստիտուտում ստորագրվել է արհեստական բանականության ոլորտում Հայաստան-Միացյալ Նահանգներ համագործակցության համատեղ հայտարարություն։ Ռուսաստանն ամբողջությամբ սահմանափակել է Հայաստանից ձկնային արտադրանքի ներմուծումը։ Իսրայելի արտգործնախարարությունը Հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչման մասին բանաձև կներկայացնի։ Ալյասկայում Ուկրաինայի վերաբերյալ համաձայնություն չի եղել։ Ռուբիո։ Ուկրաինան 660 անօդաչու սարքով հարձակվել է Ռուսաստանի և Ղրիմի վրա, Մոսկվան պատասխան հարվածներ է տվել։ Վաշինգտոնը Թեհրանի հետ բանակցություններում ամուր դիրքում է։ Թրամփ։ ՄԱԿ-ը դադարեցրել է նավերի ուղեկցումը Հորմուզի նեղուցով։ Reuters։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ռազմածովային ուժերը վտանգավոր են համարել Հորմուզի նեղուցով անցնող այլընտրանքային ճանապարհը։ Վենեսուելայում երկրաշարժերի հետևանքով զոհերի թիվը մոտեցել է 600-ին, վնասվել և փլուզվել է 250 շենք։